Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Ինչպես արդեն նշվեց, աշխարհն այսօր նշում է փախստականների համաշխարհային օրը։ ՄԱԿ-ի տվյալներով փախստականների և ներքին վերաբնակների թիվն աշխարհում հասել է ռեկորդային շեմի։ Այսպես 60 միլիոնի սահմանագիծը գերազանցվել է առաջին անգամ։ Սիրիական պատերազմը փոխեց նաև Հայաստանում փախստականների վիճակագրական պատկերը, այսօր մենք կլսենք տարածքային կառավարման և զարգացման նախարարության միգրացիոն պետական ծառայության պետ Գագիկ Եղանյանին, բարևձեցել, պարոն Եղանյան։ Մենք սկսենք հայկական պատկերից, ինչ է փոխել պատերազմը Հայաստանում։ Մենք ամենամեծ հոսքը, որ վերջի տարիներին ընթացքում ունեցանք, դա սիրիացիների հոսքն էր, և 2012 թվականից ի վեր մենք շուրջ 20,000 արդեն, ուրեմն սիրիացիների ենք ընդունել Հայաստան։ Ընդ որում բնակչության, 1000 բնակչության ընկնող սիրիացիների թվականակով Հայաստանը ամենաբարձր Եվրոպական երկրների հետ է համեմատվում։ Եվրոպական երկրների, այո, ոչ Լիբանանի, ոչ Հորդանանի, որոշ հաշվարկներով երրորդ, իսկ առանձին հաշվարկներություն տալիս, որ 1000 բնակչի առումով մենք ընդունած ուրեմն ամենաշատ ընդունածը Գերմանիա, Ֆրանսիա, Շվեդիա և Գերմանիան է, բայց նաև պետք է իրենց բնակչության թվականակի հետ համեմատենք Հայաստանի թվականակով, առանձին հաշվարկներ կա, որ անգամ արձանագրել են, որ Հայաստանը առաջինն է։ Դա է հիմնական ուրեմն փոփոխությունը, և սիրիացիների պարագայում մեր կառավարությունը շատ ճկուն համակարգ է ուրեմն առաջարկել իրենց պաշտպանության 3 հնարավոր տարբերակներ։ Տարբերակ առաջի՝ քաղաքացիության ձեռբերում դյուրացված կարգով։ Տարբերակ 2՝ կացության հատուկ կարգավիճակի ձեռբերում։ Դա ինչ նշանակում է։ Դա ուրեմն ազգությամբ հայեր կարող են ստանալ, դա 10 տարի բնակության իրավունք է տալիս, գրեթե նույն իրավունքներն ունի բացի քաղաքական հարցերում, բացի քաղաքական իրավունքներից, ինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Եվ անձնագիր է տրվում նրան։ Այո, նույնիսկ դրա ուրեմն վկայակոչումը, որ արդեն նա ունի անձնագրի նույն փաստաթուղթն է։ Քանիսն են օգտվել այդ կետից։ Եվ երրորդ ճանապարհն էլ ասեմ, հա, երրորդ ճանապարհն էլ արդեն, երբ որ իրանք ուզում են փախստականի կարգավիճակ ստանալ։ Փախստականի կարգավիճակ ստացածները 20,000-ից շուրջ 1,000 են ընդամենը։ 1,000 են, մեծ մասը ուրեմն քաղաքացիության ձեռբերելու ճանապարհով է։ Թերևս 20,000-ից երևի 14-15,000-ը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ունեն, քաղաքացիությունն, իսկ մնացածը հատուկ կարգավիճակի ճանապարհով, բայց կարգավիճակների տարբերությունը չի ասում, թե պաշտպանության խնդիրներից նրանք տարբեր խնդիրներ ունեն կամ սոցիալական խնդիրները տարբեր են։ Չէ, պարոն Եղանյան, եթե քաղաքստականի կարգավիճակից Հայաստանում չի օգտվում, ուրեմն դա նրան չի հետաքրքրում, դա կամ ոչինչ չի տալիս գրեթե։ Եթե ունի Հայաստանում արդեն նա քաղաքացու անձնագիր ունի, նա նույնիսկ չի կարող արդեն քաղաքստականի կարգավիճակ ձեռբերի, մեկը մյուսին բացառում է։ Բայց եթե նա Եվրոպայում է փախստական համարվում, լրիվ այլ կարգավիճակում է հայտնվում։ Ամեն, նայեք, փախստական Հայաստանում նա սիրիացին առաջը միայն Հայաստանի հույսին է, ես այդ տարբերությունն եմ ուզում նկատել, այդպես է։ Ընդունող երկիրն է, երբ որ ուրեմն ճանաչում անձին փախստական, պետք է փորձի օրենսդրության շրջանակներում համապատասխան ուրեմն իրավունքներ տրամադրի իրեն, ինչու՞ չէ նաև սոցիալական որոշ ծրագրեր։ Չէ, ճիշտ եք ասում, բայց ձեր նշած վիճակագրությունը նաև եվրոպացիների ձեռքին է, չէ՞, որ Հայաստանը այսքան Սիրիա հայերի ընդունել այն կոնֆլիկտի պատճառով, որոնց ընդունում է նաև Եվրոպան։ Բայց Հայաստան եկած սիրիացին և Եվրոպա գնացած սիրիացի միջև տարբերություններ կա, որովհետև մեր երկրի հնարավորությունները այլ են, Եվրոպայինը այլ։ Միանգամայն արդարացի եք, որովհետև ընդունող երկրի պայմաններով են ուրեմն դրանք պայմանավորված, ինչ կտրամադրվի, պարզ է, եթե երկիրը հարուստ է, ուրեմն իր մոտ ընդունած փախստականին ավելի մեծ բարիքներ կտրամադրի։ Մենք դեռ եվրոպական միջոցներից չենք կարողանում օգտվել։ Այստեղ հարցը նա է, որ նայեք, մենք 20,000 ընդունել ենք և ասում ենք ամենաբարձր ցուցանիշները ունենք 1,000 բնակչի առումով, մենք գրեթե այն ինչ որ արվել է սիրիացիներին, դա մեր կառավարության միջոցներով, տեղի հանրության ուժերով է կատարվել։ Հա, ինչու է առաջանում, ինչու հարց է առաջանում բանը։ Նախ առաջինը մեր հասարակությունը ինքը պատրաստական վերաբերմունք ցուցաբերեց այս դեպքում նույնպես, ինչպես նախորդ այլ դեպքերում, սիրիացիների նկատմամբ տրամադրելով կեցության համար, ուրեմն ըստ ինչքան հնարավորություններ կար։ Գումարած դրան, չէ, ես նաև ուրիշ բան եմ ուզում նկատել։ Մենք Եվրամիությունից իրավունք ունենք գումարներ պահանջել։ Ստեղ ինչ է։ Այն փախստականների համար, որոնց նա տրամադրում է Ֆրանսիայում, Գերմանիայում կամ այլ երկրում։ Նախ Եվրամիությունը ստեղ տենց առանձին
այս նպատակի համար տենց ֆոնդեր չունի։ Երկրները իրենք իրենց ազգային բյուջեների շրջանակներում այս խնդրի համար առանձնացնում են որոշակի գումար։ Սա մեկ, բայց նաև երկրները գումարներ տրամադրելով ՄԱԿ-ի փախստականների երեգույն հանձնակատարի գրասենյակին, այդ խողովակով կարելի է նաև որոշակի ուրեմն միջոցների ներհոսք ապահովել Հայաստանի դեպ, դա կատարվում է ՄԱԿ-ի նաև փախստականների գրասենյակը շուրջ 1000 ընտանիքի միայն բնակարանների վարձակալության սուբսիդիայի գումարներ է տրամադրել, դրա այդ մեկտեղ նաև այլ ծրագրեր։ Բայց այդտեղ հիմնական բեռը, թե կարելի այդ բառը օգտագործել, ուրեմն կառավարության ուսերին է, եւ կառավարությունն է իր միջոցներով ուրեմն փորձում խնդիրները լուծել։ Դրա համար նաև համապատասխան ինստիտուտ է ձևավորված, Սիրիայի խնդիրներով զբաղվող բժշկական խորհուրդ, որը ղեկավարվում է Սփյուռքի նախարարի կողմից, եւ հետեւողական ծրագրված աշխատանքներ են տարվում։ Դուք նշեցիք 20000։ 20000-ից քանիսն են այսօր Հայաստանում։ Այդպիսի վիճակություն չկա, չի տարվում, այսինքն փախստականը ոչ միայն Սիրիայից, այլ ցանկացած երկրից եկած փախստականը պարտականություն չունի դուրս գալու պայմաններում Հայաստանից տեղեկացնի լիազոր պետական մարմիններին։ Սիրիացիների պարագայում նաև տեղաշարժերը բավականին ավելի ինտենսիվ են, որովհետև որոշները կան, եթե որոշեն խաղաղությունը մի փոքր հաստատվում Սիրիայում, վերադառնում են կամ ընտանիքի գլխավորը վերադառնում է Սիրիա, թողնված ունեցված կամ եկ այլ երկիր։ Այդ շարժը դուք որտեղ եք տեսնում, ինչպես եք բարձում, մարդը եկել է Հայաստան, չի կարողացել ինտեգրվել, չի հարմարվել Հայաստանին, գնացել է, դուք տեսնում եք նրան ուր է գնացել։ Ուրեմն մեկնելուց նորից կարկնեմ, այդ իրենք տեղեկացնելու պարտականություն չունեն եւ իրենց պարագայում էլ փորձել գնահատականներ կարող են լինել միայն, գնահատականները նաեւ մի քիչ յուրահատկություն կա, որ նրանցից որոշները չի բացառվում մտնեն Հայաստանի Հանրապետություն Սիրիայի անձնագրով, դուրս գան ուրեմն Հայաստանի Հանրապետության անձնագրով, այսինքն կարող է անգամ դանով պայմանավորված ճշգրիտ տեղեկություններ չլինել բեն գրադականներին։ Քանիսն են եկել, քանիսը դուրս են եկել Հայաստանից, մենք չենք կարող այսօր։ Ես գրադականները 17000 թիվը որտեղից է շրջանառում։ Դա Սփյուռքի նախարարության կողմից, քանի որ իրենք համակարգում են այդ աշխատանքները, մեր մասով։ Այսինքն նրանք գիտեն, որ Հայաստանում 17000 սիրի հայք այսօր։ 17 մինչև 20000 եկել են, բայց նրանցից ուրեմն 3-4000 կա, որ ինտենսիվ տեղաշարժերի մեջ են։ Ինտենսիվ, այսինքն եթե առիթ հնարավորություն լինում վերադարձի, վերադառնալ 1 կամից 2 կամից մնալ նորից գալ ստեղ, որովհետև ամեն մեկը ինքնուրույն է որոշում տվյալ պահի ապահովության վիճակը, խնդիրների սրությունը, այնտեղի Հայաստան գալու հնարավորությունը, երբ որ ասենք էսկալացիա է լինում, ռազմական բախումները ավելի արտահայտիչ են դառնում, բնականաբար մարդիկ լրացուցիչ էլի ձգտում են Հայաստան գալու, ոնց որ վերջերս նաև էլի Հալեպի հերթական ռմբակոծությունների պատճառով էլի նման ցանկություններ առաջացան։ Հայաստանը առաջարկում է այն ամենը, ինչ դուք նշեցիք այդ 3 կետերի վրա։ Սա որպես ուրեմն պաշտպանության տեսակներ, բայց դրա այդ մեկտեղ էլ սոցիալական որոշակի ուրեմն օժանդակություններ, օգնություններ։ Այլ խողովակներով, այլտեղ։ Տարբեր խողովակներով, հիմնականում ուրեմն միջազգային կազմակերպությունների միջոցով, տեղական հասարակական կազմակերպության, Սփյուռքի կազմակերպության, եկեղեցիների միջոցով եւ դա նորից կրկնեմ, համակարգվում է մեծացավալ գործը։ Այսինքն Ստալինի ընթացքում Սիրիա-հայը համոզվել է Հայաստանում ինչն է առավելագույնը, նրան առավելագույն ինչից կարող է օգտվել։ Նայեք, ուրեմն օժանդակությունը երևի թե կարելի է բաժանել երկու առնվազն, մեկը օրենսդրության մեջ համապատասխան փոփոխություններ կատարելու ճանապարհով եւ որտեղ որ հնարավոր է սիրիացիներին համար սահմանել արտոնյալ պայմաններ, ապա դա կատարվում է։ Ասենք սկսած իրենց գույքի տեղափոխման հարցերով, իրենց հարթական իրավունքները ճանաչելու հարցերով եւ նմանատիպ այլ հարցերում, հա։ Եվ երկրորդը սոցիալական ուրեմն օգնության։ Հա։ Ուրեմն այստեղ էլ ուրեմն շատ կարեւոր է համակարգվի, համակարգվելուց էլ նաև իմանան որտեղի ամենակարիքավոր ուրեմն վայրերը, խավերը եւ փորձել նաեւ այդ կազմակերպություններին ուղղորդել դեպի այս ցածկած հիմնախնդիրները։ Պատերազմը, որ նոր էր սկսվել, այդ ձեր նշած աշխատանքների նկատմամբ ոգևորությունն էր մեծ։ Դուք պիտի հիշեք, նոր Հալեպ թաղամասի մասին հայտարարվեց, որ Սիրիայի համար հատուկ թաղամաս է կառուցվելու բավականին մատչելի ճանապարհով, բայց կամ ձախողվեց, կամ արդեն, կամ ձախողման եզրին է։ Ես մտավախություն ունեմ, որ մյուս հարցերում մենք նույն թերացումները չունենանք։ Թերացման բան չի, նախ ես համաձայն չեմ, որ ձախողվեց, որովհետև այն այդ մեծ ծրագրի համար, ինչ որ կառավարությունը ստանձնել էր,
իրականացրեց, այսինքն հոխատկացում, գեոդեզիական աշխատանքներ եւ նմանատիպ ուրեմն զրոյական վիճակի ուրեմն համար նախատեսված աշխատանքները կատարվեց, հա։ Ուրիշ հանգամանքներով էր պատճառված, որ ծրագիր առաջի գնաց։ Եվ նորից կարկանում, ստեղ աշխատանքները ղեկավարվում է Սփյուռքի նախարարության կողմից եւ պետք է ասեմ, որ իրոք մեծածավալ հետևողական նպատակային աշխատանքներ են կատարվում։ Պարոն Գենան, Սիրիա հայերի խնդիրը իհարկե ամենաակտուալն է այսօր բոլոր առումներով, բայց չմոռանանք նաև Ադրբեջանի հայությանը, Ադրբեջանի բռնագաղթածներին։ Այստեղ շատ տարիներ են անցել, բայց մենք դեռ չգիտենք շատերը ինչ ճակատագրի են արժանացել։ Պատկերն ինչպիսին է եւ ինչքանով այն հստակ։ Նայեք, Ադրբեջանի բռնագաղթվածների խնդիրներից նշելուց պետք է երևի թե դասակարգենք ըստ սրության կարևորության այդ խնդիրները։ Եվ ամենառաջի կարևոր խնդիրը դա ծածկի կացարանի հարցն է։ 2004 թվականին դեռևս կառավարություն ծրագիր հաստատեց, որով չափանիշներ սահմանվեց առավել կարիքավոր համարվելու առումով։ Դրանք այն ընտանիքներն են, ովքեր բնակվում էին հանրակացարանային մասնաշենքերում կամ հանրային նշանակության այլ շենքշինություններ, դպրոց, մշակույթի տուն եւ այլ եւ այլն։ Եվ դեռ բնակվում են։ Եվ շահունակում են բնակվել։ Այսինքն կարոր դար գրեթե այդ ընտանիքները տարական պայմանների զուրկ վիճակում են բնակվում, որտեղ հանրակացարաններում մեծ մասում էլ այս տարիների ընթացքում վերանորոգումներ չի կատարվել, չի իրականացվել, օգտվել ընդհանուր ուրեմն սահմանգույցներից, ընդհանուր օգտագործման այլ ուրեմն պայմաններից, բնականաբար բավականին անմխիթար իրողություններ են։ Եվ այդ ծրագիրը մինչև 2009 թվականը իրականացվեց, յուրաքանչյուր տարի պետական բյուջեյում զգալի միջոցներ էին նախատեսում, մինչև 5 միլիոն ամերիկյան դոլարի կարգի, եւ այս 5 տարիների ընթացքում անցած 1100 ընտանիք ստացավ բնակարանների ձեռքբերման վկայագրեր, հա, որի միջոցով կարող են իրենք ուրեմն իրացնել դրանք անշարժգույքի շուկային եւ ձեռքբերել իրենց համար անհրաժեշտ բնակարան եւ կացան։ 2009 թվականից ի վեր ցավոք համաշխարհային ֆինանսատեսական ճգնաժամով պայմանավորված այս կարևոր ծրագրին միջոցներ չեն հատկացվում։ Եվ այսօր դեռևս 903 ընտանիքներ, որից 254-ը մարզերում եւ 649-ը Երևան քաղաքում շահունակում են համարվել առավել կարիքավորներ, ընդգրկված այդ ծրագրում եւ սպասում են այն երազած օրը, երբ որ իրանք դուրս կգան այդ վատթարագույն վիճակից։ Զուգահեռաբար հարկի նկատել, տարիներն անցել են, նրանց մեծ մասը կենսաթոշակային տարիքում են այսօր։ Նրանք Հայաստանի կենսաթոշակ կարող են ստանալ։ Անշուշտ իհարկե, խնդիր չկա, եւ սոցիալական բոլոր հարցերում նրանք համահավասար իրավունքներն ունեն, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, նպաստներն է, բժշկական օգնությունն է, աշխատանքի զբաղվածության հարցերում, բայց իհարկե փաստականների մոտ կենսամակարդակն ավելի ցածր է։ Պարոն Եգենյան, ինչպիսին է շարժը Ռուսաստանի հետ այսօր։ Ունեք թարմ տվյալներ 2016 թվականը ինչ է ասում այդ մասին։ Նախ Ռուսաստանը միգրացիոն խճապատկերի մեջ գերակա ուղղություն է շարունակում։ Շարունակում է այդպես։ Եվ ավելին, կենտրոնացումը դեպի Ռուսաստան ուղղվածություն ավելի է մեծանում։ Եթե մինչև 2000 թվականները, ասենք, միգրացիոն հոսքերի 2/3-ն էր բաժինակնում Ռուսաստանի Դաշնությանը, ապա 2000-ական թվականների սկզբներին, 4-5 թվականներին այն հասավ 75-76%-ի, 2009-10 թվականներին 80-ավելի%-ի, հիմա 94-95%-ի է ասել։ Այսինքն մի ուղղությամբ միգրացիոն տեղաշարժ է։ Սա առաջինը։ Երկրորդը, քանակությունների առումով զգալի տարբերություններ չկան։ Անցած ամեն տարի ինչքան գնացել են, էլի այդքան գնում են։ Մոտավորապես այդտեղ ցնցումային այնպես մեծ տարբերություն չկա։ Բայց ինքի զարմանալի չէ, Ռուսաստանի տնտեսությունը մեղմացված այն վիճակում չի, որ այսօր ձգի որևէ մեկին արտագնա աշխատանք փնտրողի գոնե նվազագույնը վերցնենք։ Հիմա էլի այդ մարդիկ գնում են, ու՞ր են գնում։ Ինքը ռուսաստանցին է աշխատանք փնտրում այսօր։ Երեկ ինչ է, ուղղակի այլ տարբերակներ իրատեսական չլինելու պատճառով, ասենք ուրիշ երկրների պարագայում գտնել աշխատանքներ, դրա համար էլի շարունակում է Ռուսաստանի Դաշնություն հիմնականում աշխատանքային գործունեության ծավալելու համար մեկնել այնտեղ։ Անշուշտ 3 տարի առաջվա եւ հիմիկվա իրավիճակը խստիվ տարբերվում են։ Երկու պատճառով, առաջինը
ռուբլու արժեզրկման պատճառով, որ գումարները փոխանցվող կրկնակի անգամ նվազել են, գումարած նաև Ռուսաստանում էլ տնտեսական լրջագույն մարտահրավերներ կան, որը բերում է աշխատատեղերի կրճատում և շինարարության ոլորտում, հա, դանով պայմանավորված։ Բայց առայժմս դա տենց զգալի չափով չի ազդել Հայաստանից դուրս եկող միգրացիոն հոսքերի և ուղղության և ծավալների վրա։ Իհարկե, որ վիճակը շարունակվի, անշուշտ դա իր ազդեցությունը կունենա, որտեղ գրավչությունը լրիվ կորցնի և մարդիկ ավելի կնախընտրեն մնալ Հայաստանում, փորձել այլ ընտրանքներ գտնել։ Ռուսաստանյան սև ցուցակներից կա նորություն, ուր են հասել։ Ուրեմն շարունակվում է մեր համագործակցությունը, այս հարցը նաև գտնվում է մեր նախարարության ուշադրության կենտրոնում, մենք առիթներ եղել է նշել ենք, նորից կուզեն այի ասել, որ վերջի շրջանում, համլևս վերջի մեկ տարվա ընթացքում մեր կողմից ներկայացված երեք խնդրանքներից երկուսին դրական վերաբերմունք է ցուցաբերվել, այսինքն արգելանքը հանվել է, այսինքն կարողացել ենք մեր քաղաքացիների համար նախատեսված պատժաչափերը վերացնել այլ երկրի տարածքում։ Անշուշտ պիկը դիմումների նվազել է, պիկը անցած տարվա հենց այս սեզոնին էր բաժին ընկավ, երբ որ օրական 80-100 մինչև 150 այցելուներ ենք ունենում։ Հիմա էլի կա, բայց թերևս շաբաթվա ընթացքում այդ քանակությունը կլինի ոչ թե օրական։ Պարոն Գնան, դուք այդ վիճակագրությունը ստանում եք պարզ ուղևորահոսքերից, ինչքան գնաց Ռուսաստան, ինչքան վերադարձան, որովհետև այդ միջոցները շատ են, ինքնաթիռով ավելի քիչ են գնում, քան ավտոբուսներով եւ այլ միջոցներով։ Հիմա ինչպես եք չափում, մարդը գնաց, հետ եկավ, տարբերությունն եք ֆիքսում ընդամենը պարզ մեխանիկական հաշվարկով, թե՞ այն ուղևորահոսքերի մասին է խոսք։ Ուղևորահոսքերը դա ճշգրիտ միգրացիոն հոսքերի պատկերը չեն արտացոլում։ Որտեղ միգրանտը համարվում է այն անձը, որը առնվազն 3 ամսով պետքա իր բնակության վայրը փոփոխի։ Կա կարճաժամկետ միգրանտ 3 ամսից մինչև 1 տարի եւ երկարաժամկետ։ Ուղևորահոսքերի ճնշող մասը կազմում է կարճաժամկետ ուղևորափոխադրումները, հանգստի, գործողման եւ այլ նպատակներով։ Ուղևորահոսքերը կարող են ուղղակի որոշակի պատկերացում շատ մոտավոր գնահատականներ տալ, բայց միգրացիոն հոսքերը գնահատելու համար ստեղ օգտագործում է միայն մեկ միջոց, մեկ մեթոդ, այն է ուսումնասիրությունները, սոցիոլոգիական հարցումները։ Եվ սկսած 2012 թվականից կառավարությունն այդ նպատակի համար գումարներ է հատկացնում։ Մինչև այդ միջազգային կազմակերպություններն էին գումարներ տալիս։ Դուք ամեն տարի այդ շարժը տալիս եք թվերով եւ ուրեմն եւ ասում եք, այս տարի ըստ այդմ պակասել է այսքան մարդ։ Ես դա եմ ուզում հասկանալ, ինչի վրա եք դուք հիմնվում։ Ուրեմն հիմնվում ենք հիմա հայ-ռուսական սլավոնական համալսարանն է այդ հետազոտությունները կատարում, որովհետեւ դա սոցիոլոգիայի ուսումնասիրման առարկա է եւ մասնագետները պետք է կատարեն, այլ ոչ թե պետական պաշտոնյաները, եւ նրանք իրենց աշխատանքի արդյունքները հարաբերակում են, դա այսպես հարաբերակման ենթակա տեղալը։ Այդ ճշգրիտ թվի հետ գործուն ենք։ Գնահատական է, սա եթե եկողների պարագայում դու ունես ճշգրիտ վիճակագրություն, քանի որ ամեն մի եկողը, որպես այստեղ կացության քարքավիճակ ստանա, պետք է որոշակի իր մասին տեղեկություններ հայտնի իրավասում արմիններին, այսինքն տվյալներ կան, տվյալների իման վրա դու կարող ես արդեն ձևավորել քուզած վիճակագրությունը, քանի դիմում եղավ, երկրների աշխարհագրությունը, նրանց ծերատարիքային կազմը եւ այլ հարցեր։ Մեկնողների պարագայում այդպիսի վիճակագրություն չի կարող լինել, որտեղ նմանատիպ նաև ծառայություն չի տրամադրվում, որ մեկնողը այդ ծառայություն ստանալու համար գա սկզբից իր տվյալները հայտնի, որ այդ ծառայություն ստանա եւ դրա արդյունքում էլ դու կարողանաս ունենալ վիճակագրություն։ Դրա համար պետք է օգտագործես ծավալները որոշելու համար երկրների աշխարհագրությունը, պատճառները, հետազոտությունները, որպես կանոն սոցիոլոգիական ուրեմն արդյունքների ճանապարհը։ Պետք է խնդրեմ ուղղակի շատ կարճ, բայց ունենք գոնե հստակ պատկերներ։ Գյուղական բնակչությունն է ավելի շատ օգտվում, թե քաղաքայինը։ Անշուշտ, իհարկե կա, դա կապված է ընտրանքը, որի միջոցով կատարվում է հետազոտություն, ինչքան ներկայացական է։ 2012 թվականին, որ կատարվեց հետազոտություն, որ կառավարությունը առաջի անգամ գումարներ հատկացրել, թույլ էր տալիս նաև մարզային կտրվածքով այդ ձեր ասած տեղեկություններն ունենալ։ Հիմա գյուղերից ավելի շատ են գնում, քան քաղաքներից։ Կարելի է ասել, ուրեմն, գյուղեր եւ ասենք թե նախկին շրջենտրոնը ռեզերվացնենք, հա,
ավելի մեծ հոսք կա նկատելի։ Այսինքն այնտեղ որտեղ աշխատատեղի խնդիրը արդեն բնական լինի։ Ավարտում ենք, պարոն Եգայնյան, ինչ է առանձնացնել 2016 թվականից այսպիսով։ Եթե խոսում ենք փախստականների պաշտպանության մասին, ուրեմն պետք է ասենք, որ նոր օրենքի արդեն ուժի մեջ մտել հունվարի 1-ից, սա 1։ Երկրորդը, մենք մշակում ենք եւ արդեն ներկայացրել ենք մեր նախարարությանը տարածքային կառավարման, ուրեմն փախստականների եւ երկարաժամկետ միգրանտների ինտեգրման հայեցակարգ իր գործողությունների ծրագրը, որը կառավարության ուրեմն աշխատանքային ծրագրով նախատեսված հարց է։ Այս երկու կարևոր ուրեմն օրենսդրական փոփոխությունները կան, իսկ մնացած հարցերը ցաղկապված են տարածաշրջանում ինչ փոփոխություններ կլինեն, դրանով պայմանավորվածել հոսքեր կարող է լինել կամ հոսքերը մնալ կայուն վիճակում։ Շնորհակալություն այսօր մեր հրավերին արձագանքելու համար։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, իմ զրուցակիցը տարածքային կառավարման և զարգացման նախարարության միգրացիոն պետական ծառայության պետ Գագիկ Եգանյանն էր։ Հաջողություն։